այսօր Արթուր Սահակյանը։ Արթուր, մենք գիտենք, որ դուք նոր եք վերադարձել Գերմանիայից եւ գիտենք նաեւ, որ դուք այնտեղ սովորական զբոսաշրջիկ չեք։ Խնդրում եմ ավելի մանրամասնորեն խոսեք այդ ամառի մասին։ Ցավոք սրտի զբոսաշրջիկ չէի, քանի որ զբոսաշրջիկությունը ինձ համար բավականին մեծ շռայլություն է, նույնիսկ Սևան կամ Ծաղկաձոր։ Ես 75 անձնավորությունից բաղկացած մի պատվիրակության անդամ էի, որոնք մեկնել էին Գերմանիա հայկական մշակույթը ներկայացնելու, մասնակցելու հայկական մշակույթային օրերին Գերմանիայում։ Ես ավելի ճիշտ կլինի ասել, որ մասնակցում էի մի այլ ենթախմբի, որն էր Գոյ թատրոն լաբորատորիան։ Մենք տարել ենք իմ ներկայացումներից մեկը այնտեղ ցույց տալու, ընդ որում գերմանացիները իրենք էին եկել, ընդ որում այդ ներկայացումը, Գոդո սպասելիս։ Խաղացինք ուրեմն 2 օր Բոննում, սեպտեմբերի 5-ին և 6-ին, նրանց կիսամասնավոր թատրոններից մեկում, կիսապետական կիսամասնավոր։ Եվ պետք է ասեմ ձեզ, որ բավականին մեծ հաջողությամբ անցավ ներկայացումը, հատկապես առաջին օրը, երբ ներկային բոլոր, ուրեմն, պաշտոնական, թատերական բոնի գրեթե բոլոր ներկայացուցիչները շատ մեծ խանդավառությամբ ընդունեցին և շատ հուզիչ ռեժիսորի համար և բեմադրիչի համար բաներ խոսքեր ես լսեցի նրանց, ուրեմն, վերանից, հա, իմ ներկայացման, մեր ներկայացման կապակցությամբ։ Իսկ ինչ լեզվով էր տարվում։ Ներկայացումը հայերեն էր և սինխրոն թարգմանվում էր գերմաներեն, դրում սարքը տարվել ենք մենք այստեղից, քանի որ նրանք ասացին, որ դա շատ հանգի են ընդրանստում, մեր բարեկամներից մեկը այստեղ մեզ այդ սարքից, ուրեմն, պատիվարեց, մեզ այդ սարքը տվեց, նվիրեց և մենք տարանք այդ սարքը մեզ հետ, նրանք քիչ զարմացան, մենք պատկերացնում ենք, որ ավելի շատ կզարմանան, բայց գերմանացիները սառը ժողովուրդ են ընդհանրապես, նրանք շատ ընդ զուսպ արտացին ես զարմանքը։ Իսկ ինչպիսին են ձեր տպավորությունները Գերմանիայից։ Հա, Գերմանիան, ես Բոննում եմ եղել և մի քանի ժամ Քյոլնում, Գերմանիայի մասին ամբողջովին չեմ կարող խոսել, բայց խայտարակ և վիրավորական նույնիսկ լավ քաղաքներ էին, վիրավորական այն առումով, որ մենք շատ հեռու ենք այդ վայրկներից, այդ ուղղակի այդ կուլտուրայից, քաղաքային, քաղաքաշինության, քաղաք ասացի կուլտուրայից, որպեսին էին այդ քաղաքները։ Ուզենք, որ կգա այդ ժամանակը, որ Հայաստանում էլ այդ ամենը կգա։ Գիտեք, մենք ինքներս պետք է կառուցենք մեր քաղաքը, բայց դա դարերի գործ է հասնել այդ ցիվիլիզացիայի, որովհետև ասեմ ձեզ, որ իսկապես շատ սարի ձորի տարբերություն է, ցավոք սրտի։ Երևի սրանով սահմանափակվենք։ Անկասկած։ Շնորհակալություն։ Եվ այժմ մենք ձեզ ենք ներկայացնում մի փոքրիկ ակնար Գոյ թատրոնի գերմանական հյուրախաղերի մասին, ինչպես ձեզ խոսքի ենք տվել։ Եվ այսպես հայկական ժողովրդական պատվիրակությունը ներառյալ Գոյ թատրոն լաբորատորիան գտնվում է Գերմանիայի մայրաքաղաք Բոննում։ Ընտրեմ Արմեն Մազմանյանը եւս մեկ անգամ հիշեցնում է, որ սա Բոննն է։ Հասկացանք, Մկրտիչ Մկրտչյան, Մարինե Պետրոսյան ավտոբուսի մեջ և շարժվեցինք դեպի առաջ, դեպի հյուրանոց։ Սա բավականին մեծ հանրախանութ է, ուր էժան կարելի էր ձեռք բերել ռադիո սարքավորումներ, բայց մենք ցավոք չօգտվեցինք այդ նպաստավոր առիթից։ Daimler Benz խանութ սրահը, ուր վաճառվում էին այնքան երանելի մեծ համար Mercedes ավտոմեքենաները։ Բոննի փողոցները չափազանց գեղեցիկ, չափազանց մաքուր և շատ լուր, շատ լուր, անբնականորեն լուր։ Խնդրեմ, ինչ-որ բենզալոցոն մանկայան է անցնում և ուղևորվում ենք դեպի այն թատրոնը, որտեղ պետք է տեղի ունենան մեր հյուրախաղերը։ Սա ինչ-որ ֆիրմայի ներկայացություն է, ճիշտ ասած ես չգիտեմ, թե ինչ ֆիրմա, հիմա երևի կկարդանք, այո, Knauber։ Եվ խնդրեմ, այն փողոցը, ուր գտնվում է Բալ Զալ սրահը, որտեղ կայանալու են մեր ներկայացումները, փոքրիկ մի պանդոկ թատրոնին կից, տեսնում եք, ահա խնդրեմ, ազդագիրը, որը հիշեցնում են, որ սեպտեմբերի 5-ին և 6-ին կկայանան Գոդո սպասելիս ներկայացումները Գոյ թատրոնի Հայաստանից ժամանած։ Ես հիշեցնում եմ, որ նկարահանողը պրոֆեսիոնալ չէ և կա ֆոտան նկարում։ Խնդրեմ, Արմեն Մազմանյանը կրկին ինչ-որ բան է փորձում բացատրել, ժպտում է։ Մկրտիչ Մկրտչյանը ներկայացման նկարիչը եւս ժպտում է, բոլորը Գերմանիայում ժպտում են, Գագիկ և Աշոտիկը, սա մեր գերմանացի բարեկամներն են, սա եւս, սա տղամարդ է, ի դեպ ասեմ, շատ հաճելի, սա եւս տղամարդ է, հայ, սա ռուս է, ռուս ազգի տղամարդ, այսպես ասած,
Ես եմ դուրս գալիս մեքենայից դերասանուհի Հասմիկ Աբովյանի հետ, հենց նոր եկանք հյուրանոցից եւ ուղևորվում ենք դեպի թատրոն։ Ճանապարհին տեսնում ենք Մազմանյան Արմենին, ուղևորվում ենք դեպի նա, բայց նա ասում է, որ պետք է մտնել թատրոն, որպեսզի ավելի բնական լինի նկարահանումը։ Շատ լավ, մտանք թատրոն, պրոբլեմ չկա։ Մեկ ժամից կսկսվի ներկայացումը, պետք է պատրաստվեմ։ Եվս մեկ հիշեցում ներկայացման մասին, սա հանդիսասրահն է եւ բեմը, դեռևս դատարկ, ընդրեն հարդասենյակը, ուր դերասանները պատրաստվում են ներկայացման։ Եվ սկսվեց, լրենք մի օպեր։ Չափազանց կարևոր մի դետալ, ծափարություններ եւ ծափարություններ Եվրոպայի, կարելի ասել, մայրաքաղաքում եւ շատ մեծ գնահատական ներկայացման։ Եվս մեկ անգամ դերասաններին հրավիրում եմ բեմա հարթակ։ Փոքրինչ ուժ դուք կլսեք ոտքի դոփյուններ, դա Եվրոպայում ընդունված հանդիսականի ամենագերագույն հրճվանքի արտահայտությունն է, իսկ այս պահին դերասանները փորձում են ինձ, Արթուր Սեհակյանիս, հրավիրել բեմա հարթակ։ Սակայն ես անկոտրում եմ, սա պրեմիերա չէ եւ ինձ տեղը բերում չէ։ Ամեն դեպքում շատ շնորհակալություն գերմանացի մեր բարեկամներին։ Շատ շնորհակալություն։ Եվ վերջը, ինչպես միշտ, փոքր տխուր։ Հավասարեցին ուրախ հավելը եւ մենք վերադառնում ենք հայրենիք։ Das ist end.